Արցախի պատերազմում զոհված Լիբանանահայ օպերային երգիչ ազատամարտիկ Գևորգ Հաջյանն է։ Նա 2005-ին էր հայրենադարձվել։ Ռազմաճակատը մեկնել հոկտեմբերի 2-ին, զոհվել 4 օր անց։ Ձայն հայրենյաս նախաձեռնության ներկայացուցիչների կազմակերպած մշակութային միջոցառմանը ներկա էր նաև օպերային երգչի որդին՝ Թաթուլ Հաջյանը։ Հայրս երբ որ նահատակվեց, ես հաջորդ օրը կարծում եմ, երբ որ Facebook-յան գրառումս արեցի, վերջում մի տողատակ էի գրել, որ երգելու եմ, որ քո երգը չլռի։ Ես ինքս չեմ երգում, բայց երաժիշտ եմ, գիտարահար, ու դա նաև իմ պարտքն իմ հոր առաջ, որովհետև եթե ես չանեմ, նա էլ կլռի ու Հավիտյան կլռի։ Մշակութային միջոցառումներից բացի Ձայն հայրենյաս նախաձեռնության անդամները մարզային այցելություններ են կազմակերպում, հանդիպում բնակիչների հետ, արդեն եղել են Գյումրիում, Վանաձորում։ Պարզ է դարձել, որ Փաշինյանի հրաժարականի հանրային պահանջ կա և հրաժարական պահանջողների թիվը օր-օրի մեծանում է։ Համատարած դժգոհություն կա իշխող խմբից, և բոլորն են արդեն նկատում, նույնիսկ նրանց հավատավոր հետևորդները նկատում են, որ այս մարդիկ առնվազն ապաշնորեն երկիր ղեկավարելու և որոշակի հանգրվանի տանելու համար։ Ժողովուրդը տեր կդառնա նորից իր ճակատագրին և չի վստահի ամեն փողոցից պատահաբար հայտնված ղեկավարների կամքին։ Հանդուրժել այս իշխանությունը տևականորեն նշանակում է գնալ վերջնական կործանման։ Մտավորականները մտահոգություն հայտնեցին նաև վերջին օրերին իհայտ եկած գաղտնի փաստաթղթի վերաբերյալ։ Մի ամբողջ սունակ կարողացավ խաղալ մի ամբողջ ժողովրդի, մի ամբողջ պատմության, մի ամբողջ տարածքների հետ, և այդ փաստաթղթի բացահայտումը մեզ բերեց մի հատ այլ իրավիճակի, որ մենք հասկացանք, որ բացի Արցախից նաև մենք կորցնում ենք Սյունիքը։ Ես չեմ կարծում, թե սա վերջն է, որտեղ մեր ժողովուրդը պարտավոր է ոտքի կանգնել, պայքարել ու հետ բերել են ամեն ինչ, ինչ որ ապիկար ձևով կատարել են այս իշխանությունները։ Կարծում եմ, որ վաղթեուշ պիտի մենք նստենք դատարանում և սկսենք քննել բազմաթիվ մարդկանց, ուրեմն, անցյալը, գործունեությունը պատերազմի ժամանակ, որտեղ մենք ուրիշ ընտրություն չունենք։ Հանրությունը կամաց-կամաց արթնանում է անտարբերության թմբիրից, և վաղ թե ուշ այս իշխանությունը գնալու է, նշում են մտավորականները։ Նրանց խոսքով իշխանության երկարաձգումը և աթոռից կարճած մնալը մեկ նպատակ ունի՝ ապահովել իրենց անվտանգ հեռացումն ու դրա համար երաշխիքներ ստանալ։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։